Շնորհակալություն, պարոն վարչապետ, իմ հարցը երևի թե այսօր մեր օրակարգի քաղաքական արտաքին ամենաակտուալ հարցերից մեկն է, առաջիկայում կարծես թե նախատեսվում է ձեր հանդիպումը Վիեննայում Ադրբեջանի նախագահի հետ, կա օրակարգ հստակ եւ արդյոք ինչպես դուք Արցախում համատեղամտանգության նիստից հետո նշեցիք հնարավոր օրակարգի մասին մադրիդյան սկզբունքների երկու կողմերի յուրովի մեկնաբանությունը, որտեղ այն ինչ կերպ մեկնաբանվում է ԵՀԿ համանախագահների վերջի հայտարարության մեջ ներկայացված սկզբունքները Ադրբեջանը, հասկանալի է, որ այդ մեկնաբանությունը, ինչպես դուք նաև նշեցիք, չի կարող ընդունելի լինել մեզ համար, այսինքն օրակարգ հանդիպման կոնկրետ կա, թե ոչ։ Հանդիպման մասին ես դեռ թերանում եմ հայտարել կամ սպահանում, որ հանդիպման նախնական պայմանավորվածություն կա, և մենք համաձայնությունը տվել ենք հանդիպման, ուղղակի քանի դեռ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները պաշտոնապես չեն հայտարարել հանդիպման տեղի և ժամի մասին, ես հայտարարություն չեմ անի, որովհետև նրանք պետք է բոլոր կողմերից հաստատումը ստանան, որ վերջնական հաստատվում է, անկեղծ ասած հիմա նախատեսվում է մոտավորապես այս ժամերին պիտի պարզ լինի հանդիպումը տեղի է ունենում, թե ոչ, մենք մեր համաձայնությունը տվել ենք, և օրակարգի վերաբերյալ, ինչպես նախկինում ասել ենք, մեր պատկերացումը դա է, և նախկինում էլ Ադրբեջանի նախագահի հետ մեր քննարկումներում, ես ասել եմ իմ դիրքորոշումը, որ կարծում եմ, որ սկզնական փուլում առնվազն այդ հանդիպումները կոնկրետ օրակարգ պետքա չունենա, պետքա լինի հարցերի լայն շրջանակ, և այն ինչ որ մեզ հետաքրքրում է, մենք ուղղակի պետք է մտքեր փոխանակենք տարբեր հարցերի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ կարող եմ կանխատեսել, որ քննարկումները կլինեն նախկինում հնչած հայտարարությունների շրջանակներում, և այո, այն ինչ որ հայտարարել եմ Ստեփանակերտում անվտանգության խորհրդի համատեղ նիստում, դա ըստ էության այն օրակարգն է, որով մենք գնում ենք բանակցությունների, քննարկումների, և ըստ էության այն պլատֆորմն է, որի վրա հիմնվելու ենք հետագա բանակցային ողջ գործընթացում։